ինչպես մեկ անգամ շեշտել, որ Արցախյան շարժումից սկսած ի վեր այս պայքարը, որ տարվում է հանուն Արցախի, այլևս ունի եւս մեկ իմաստ։ Դա այն է անկախության սերնդի պահանջը, իր գոյության իմաստը Արցախի գոյության պայմանավորված։ Այսինքն, սա նոր գործոն է եւ սրա շուրջ մենք հիմա հայտարարությամբ հանդես կգանք, որտեղ ամփոփված են եւ այս ամենը, ավելի ամփոփ եւ նաեւ կոնկրետ մեր գործողությունների հետագա վերաբերյալ եւ հանձնարարական։ Ուրեմն, տեսեք, որդիական պարտքի մասին։ Մենք ծնվել ենք մի ժառանգությամբ, որի անունն է Հայաստան եւ Արցախ։ Այն մեր հարստությունն է եւ արժանապատվությունը, մեր պետականաշինարարության սյուները, սրանք ֆունդամենտալ արժեքներ են, որոնք ենթադրում են պաշտպանություն, այլապես վտանգված է մեր ազգային ինքնության դիլեմա։ Գնի եւ արժեքի մասին։ Խոսելով ֆունդամենտալ արժեքների մասին, մենք չենք կարող դրանք սակարկել, առևտրայնացնել, այլապես դա նման կլինի մի իրավիճակի, երբ քեզ ստացած հայրական ժառանգությունը ծախես ու գնաս վարձով ապրելու կամ գնաս մի լավ հաց ուտես։ Ընդդիմության եւ ընդդիմադրության մասին։ Կա էական տարբերություն ընդդիմության եւ ընդդիմադրության միջև։ Հիմքում իշխանության հարցն է։ Մենք անկախության սերնդի ներկայացուցիչներս հանդես են գալիս որպես ճնշման խումբ, որովհետեւ իշխանությունները գալիս եւ գնում են, իսկ պահանջը պետք է մնա նույնը. Արցախը Ադրբեջանի կազմում կարգավիճակով չի լինելու։ Սա է անկախության սերնդի օրակարգը։ Իշխանությունը զուտ գործիք է այս օրակարգի համատեքստում։ Սա հայրենիքի օրակարգն է նաեւ, իսկ հայրենիքից խոսելը զուտ քաղաքականությամբ զբաղվել չէ։ Ուստի հանձնարարական անկախության սերնդի կրիտիկական զանգվածին, սա նաև մեր հետագա գործունեության մասով։ Գործել Արցախը Ադրբեջանի կազմում չլինի, ով ուզում է լինի խոսույթով, որը մեկ խոսակցական լեզու է, որով ավելի հեշտ կստացվի միմյանց հետ հաղորդակցվելը եւ իրար ճիշտ հասկանալը։ Սա է մեր սկզբունքը, սա աշխատեցնելը մեր առաքելությունը։ Իսկ խոսույթի տրամաբանությամբ գործելը կրիտիկական զանգվածի պարտքը։ Եվ հետգրություն, Արցախի ազգային ժողովի արած հայտարարություններից հետո ներկայիս իշխանությունների նկատմամբ վստահությունը սպառված է։ Ցանկացած վստահեցում, որ մեր առաջկաշած անկախության սերնդի օրակարգը սպասարկվում է կամ սպասարկվելու է իրենց կողմից, ենթակա է մեր կասկածին։ Այս որպես նաև հայտարարություն։ Հա, երկ։ Ադրբեջանի կազմում չի լինել։